Տարեսկզբի ավանդական զեղչեր կերամ ամարացից, ընդամենը 30 օր, 30% զեղչ, ավելի քան 2500 տեսականու համար, տարվա եսակի զեղչը սկսվեց, հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը, տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորավոճ, որակյալ և հարմարավետ։ Այսպիսով կերամ ամարացիի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով, կերամ ամարացի։ Արթուր Սացյան, ջազ երաժիշտ, դաշնակահար, կոմպոզիտոր, Լիբանանում ջազային դպրոցի հիմնադիրն է համարվում, Բեյրութի կոնսերվատորիայի ջազի ֆակուլտետի դեկանն է։ Ես Սատյանների տոհմին ծանոթ եմ, գիտեմ, որ Սյունիքցի են, Սիսիանից են նախնիները, հա, Պանձորսկից։ Ձեր տոհմածառը քանի սերունդի ճյուղ ունի, որը որ ձեզ հայտնի է։ Ամենահին մարդը, ով մասին ես գիտեմ, Աշոտ Սատյանն է։ Դե Աշոտ Սատյանին ովը գիտեն։ Պարտադրող հարազատություն են, հա, Աշոտ Սատյան, Արամ Սաթունց, այդպիսի նախնիներ ունենալով դժվար էր երաժիշտ չդառնալ, հա։ Այնտեղ ընդհանրապես հարց չկար։ Իրամություն էի ոչում բան, ուրիշ բան ընտրելու, բացի մուզիկայից, երաժշտությունից։ Ընտանիքում, այսինքն մանկուց էր երաժշտությունը, ինչ գիտեք, ինչից էին իրենք սկսել։ Պապաս երաժիշտ չէր, բայց ինքը նվագում էր ջութակ, ցիգանսկի գիտարա և ակորդիոն, մինչև իրա վերջերը ինքը դաս էր տալի դաժե ակորդիոնով։ Չլինելով պրոֆեսիոնալ երաժիշտ։ Հա, բայց ամեն ինչ ինքը գիտեր, նոտաները գիտեր, ամեն ինչ։ Իսկ մասնագիտության կրթությամբ ինչ։ Երկաթուղային էր։ Եվ բավականին մեծ դաշի պոստով գեներալիցին ընտրկացում։ Դե դուք էլ մանկուց բնական է երաժշտական դպրոց, ինչպես Երևանցի երիտասարդներից մեծ մասը։ Այնտեղ հնարավոր չէր ոչ մի ինչ որ ուրիշ բան ընտրել բացի երաժշտունից։ Քանի տարեկանում եք սկսել ինքնուրի նվագել։ Ես 3-4 մոտավորապես տարեկանից։ Ահա այդպես։ Պապայի սորացած մեղեդիներն էին նվագում դաշնամուրի վրա և ջազային գալուբալունակ էր, տամ, պամ, պելուրա, դուտը, և պապաս ակամպանիմենտ էր անում, և ես միշտ չուզելով էի նվագում, ամանչելով, ու երբ որ հյուր էր գալի մեր մոտ, միշտ պապաս ոչ ստիպված, ստիպում էր ինձի, որ ես նվագեի, սենց մի քիչ ամաչկոտ էի, բայց հետո երևի ածավ։ Դպրոցում խումբ ունեիք։ Դպրոցում չէ, դպրոցում դաշի չգիտեմ, որ ես երաժիշտ եմ, ես շատ տենց low profile էի դպրոցում։ Եվ որ ուսումնան գնացի արդեն ուրիշ ամեն ինչը փոխվեց, ուսումնանում արդեն խումբ ստեղծվեց, ուսումնանում։ Արթուրը երաժշտական հարուստ ավանդույթներ ունեցող Սացյանների տոհմում առաջինն էր, ով ջազում մասնագիտացավ, բայց մինչ այդ նա իհարկե դասական կրթություն ստացավ։ Երևանի կոնսերվատորիայում նա դասեր է առել մեծ վարպետներ Ավետ Տերտերյանից և Էդվարդ Միրզոյանից։ Իր առաջին ջազ խումբը Արթուրը ստեղծեց 1988 թվականին, երբ Երևանի կամերային թատրոնի երաժշտական տնօրենն էր։ Ավելի ուշ հիմնադրեց Արթ Դոդո Կվինտետը, իսկ դրանից հետո սկսեց նվագել հայտնի թմբկահար Արմեն Թութունջյանի ղեկավարած Chico and Friends խմբում։ 1996 թվականին Արթուրը տեղափոխվեց Բեյրութ։ Նա Լիբանանում ջազ կատարող առաջին պրոֆեսիոնալ երաժիշտներից էր։ Սկզբում նվագում էր Կազինո դե Լիբանի բեմահարթակում իր իսկ ղեկավարած Three Wheel Drive Band կոչվող խմբի կազմում, այնուհետ ստեղծեց ֆանք ոճում ստեղծագործող Perfect Match խումբը, հետո արդեն ձևավորվեց Արթուր Սացյանի կվարտետը, որը լատինական ջազ էր կատարում։ Մեր հայրենակցի հիմնած Չաբրել Ռոհանա Կվինտետը հայտնի դարձավ ջազը ու արևելյան երաժշտությունը միախառնելու անսպասելի փորձերի շնորհիվ։ Այժմ Արթուրը նվագում է իր ղեկավարած ակուստիկ անսամբլը և հաջող փորձարկումներ է անում էլեկտրոնային երգեհոնի միջոցով։ 1998 թվականից մեր հայրենակիցը դասավանդում է Լիբանանի ազգային կոնսերվատորիայում։ Նա դասական ֆորտեպիանոյի պրոֆեսոր է, միաժամանակ ջազի ֆակուլտետի դեկանն է։ Այդ բաժինը հենց նա է հիմնել 2004 թվականին։ Մերձավոր արևելքի մի շարք երկրներում անուն հանած տասնյակ տաղանդավոր երաժիշտներ Արթուր Սացյանին ուսուցիչ են համարում։
Ամրոնցի երևի երրորդ կուրսից արդեն սկսվավ ավելի պրոֆեսիոնալի ջազային, ավելի լուրջ մտա ջազի մեջ, որտեվ միջև էդ խում ունենք, նվագում էինք, ես միատ ընգեր ունեի, որ միասին էինք սողորմ ուսմանում, Ալեքսանդր Ագամյան, հիմա ինք Ամերիկայում, Աբարաբանշիկա, հետո արդեն սկսա Երևանում նվագել է բոլոր երաժիշտների հետ, Նիկո Աղաոս Վարդանյանի հետ, Չիկո հետ. Դե երևանցիները ձեզ ավելի շատ հիշում են Կամերային թատրոնից, այդ ջազ տրիոյի պաստորեն հիմնում, բայց միջև ինձ Արտաշես Կարտելյանն էր, Կարտելյանից հետո դուք եկեք, դա երևի այն շերտն է ձեր կյանքի, որ վառ հիշողությունների հետ է կապված, շատ չէ, դա սկիզբն էր, որակի առումով ամեն ինչը փոխվեց հետո, այն վաղ որակ չկար, բայց փորձում էինք, լավ նվագեինք. Ես հիշում եմ Հայաստանի ջազային օրեր էր Հայաստանում, այդ ֆեստիվալը կար, չեմ հիշում որ թիվներ, 90, 89, 91, ու մենք դուրս եկանք, նվագեցինք, կաշմար, այդ ինչ էր, առաջին էր մեծ բեմ էր, շատ քննադատավոր եք մոտենում ինքներդ ձեզ, չես պոդքասթին չէր կատարում, մեր համար առաջին մեծ բեմն էր դա, ու մենք տենց Կամերային թատրոնից, այդ կլուբերի կլուբի մեջ նվագելուց ելանք, առաջին բեմ, առաջին անգամ բեմ, և գիտես, փոքր կլուբից, որ դուս ես գալի մեծ բեմ, ամեն ինչ ուրիշ է, լույսավորություն ուրիշ է, զվուկ ուրիշ է, ձայնը ուրիշ է, ամեն ինչ ուրիշ է, լրիվ ուրիշ պատմությունը, ու դու տենց կաշմար է, դասեր քաղեցիք է ելույթից, Արթուր, այդ տարիներին հնարավոր էր երաժշտությամբ ընտանիք վահել? Ես չեմ ուզում դժգովեմ, որովհետև ես դառնում եմ ընտանիք չունեի, բայց ծնողներիս օգնում էի, որտեղ ես Կամերայինում աշխատում էի, Օրբելանում, հետո որ Արթուրի Քոյնը վերցեց Օրբելանի օրկեստրը, իրանց մոտ էլ աշխատում էի, հետո Արմենիայի հոթելում աշխատում էի Չիկոյի հետ, մի հատ էլ կլուբ կար Ամադեյուս, այդտեղ ջազ էինք նվագում, էլի սկիզբն էր, գիտես են 90-ական բաներից, հետո տոյս ես նորմալ էի, ես վատ չէի։ Ինչպես հայտնվեցիք Լիբանանում? Լիբանանում ուրիշ, իմ տեղս ուրիշ Դավիդ Դավթյան պետի գնար, առանջրովշիկ Դավիդ Դավթյան, ինքը պետի գնար, և ինքը քանի որ ստուդիայում էր աշխատում, չստացվեց իրա մոտ, ինքը հիշում գիշերը ժամը 2-ին զանգեցին, ասաց Արթ, Բեյրութ կգնաս, գիշերը 2-ին էլի, ես ասի վաղ արի խոսանք էլի, չէ շտապայ, պետի որոշես, Բեյրութները տարիներին ասոցիացվում էր մեզ մոտ քաղաքացիական, ես ծնողներիս ասեցի, որ ծնողներ հասել պապասասես հնարավոր չի, տենց բան ուր ես գնում, դե կրիվա անթարթ լսում ենք Լիվան չէ, դե վաղուց արդեն կրիվ չկար, 5 տարի կրիվ չկար երևի, երևի ծավալած մոտ, և վերջը համոզեցի ծնողներիս, որ մենակ դուրս գամ, մենակ տենամ ոնց է դուրսը, որոշեցի 3 ամսով գոնա դուրս գամ, 6 ամսով դուրս գամ, 3 ամսով մաքսիմում 6 ամիս, ու եկա լրվա, իսկ եկաք ուր, ովքեր էին հրավիրողը, ինչ նպատակով? Հայ մեկը հրավիրեց, ամեն մի շապատ երկու շապատ անցավ, այդ հայ բերողը ասեց, որ չեմ կարող գործ գտնեմ քո համար, հետ գնա, ու այդ վաղ ասի սխալ էլի, տենց գործ չեն անում, բայց մի հատ ամերիկացի սաքսոֆոնիստ կար, Թոմ Հորնիկ, ստեղ ապրող, միջև այմա ինքը ստեղ ապրում է, ինքը որ ծանոթացանք ասեց, որ դու ոբշե չպետի ստեղից գնաս, որտև մենք կեզ պետքություն ունենք շատ, չկաս տենց պիանից ստեղ, ես կեզ լիկը գործ կգտնեմ, դա ասի խոսացեք ագենտներով էլի, ու որ շմ իրանք համաձայնվեցին ինչ-որ բանի, ու արդեն կապվեց ու կապվեց աշխատանքը, արդեն Ամերիկայից երաժիշտներ վերեց ինքը, և ես որպես պիանիստ էի իրանց հետ, դա արդեն այլ մակարդակ էր, դա արդեն դպրոց էր իմ համար, դա դպրոց էր, և վճարումը շատ լավ էր, և ամեն ինչը, ոչ լրիվ ուրիշ մակարդակի փորձառություն էր իմ համար, բայց այստեղ ջազի ավանդույթներ կային Բեյրութում, չէ, իրանք այդ ջազը չեն նվագում, և իրանք չգիտեն այդ ջազը, բայց օրինակ Ավո Ուվեզյանը Բեյրութում է սկսել ջազ նվագել, դե հիմա իրանք, չէ, ավելի շատ պիանո բար էր Ավոյի մոտ, Ուվեզյանի մոտ, ինքը դրամացին էր հաղորդում մտնայել եմ, և ավելի շատ պիանո բար էր, շատ ձենց այդ ջազային, այդ ջազը չէր, որը ընդունված տրադիցիոնալնի, ոչ ջազի մասին է խոսքը, չէ, չունեին,
իրանք ես որ եկա, իրանք ավելի շատ ինչ որ խառնված այսպես fusion ոչ մեջ են արվում, հա, արվելյան երանգներով եւ դունիսկ ֆորման չեն հասկանում իրանք ջազային ստանդարտների, իրանք նվագում էին արաբական մեղեդիներ կամ նույնիսկ որ հայտի մեղեդիներ օրինակ Black Orpheus դուրա դա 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 չէին նվագում էին մելոդիայից հետո մեկ է սկսում են մի ակորդով այդ իրանց այդպես գրկելոսներին մոտարապես բայց ավելի այդպես մթոմ ձայներով եւ պեդերով ավելի շատ այդպես ջազային մթոմ էլ ու չէ մեծ գործ արվեց այդ 20 տարվա տարվա ասովորացել եք արինք հիմա որ մտնես լյուբոյ կլուբ կլսես արդեն մարտիկ բերը ասում լավիվ տենց իր ամեն ինչով նվագում են ջազ այդ ի պրինցիպի եթե նո իմ շնորիվա որտեվ կոնսում են ջազային բաժին բացեցի այ դրա մասին խոսենք երբ համարձակություն գտակ ձեզ մեջ արդեն կիսվել ունեցած փորձով եւ գիտելիքով իսկ միշտ կիսվել եմ միշտ ես միշտ բոլոր ստերի երաժիշտները ձեզ կասեմ որ ես միշտ ասել եմ եկեք երբ ինչ ուզում եք ինչ ինֆորմացիա ուզում եք գտանք գտնեմ առանց ոչ մի փողի առանց ոչ մի ոչ մի private դասերի կամ ինչ որ ոչ բոլոր երաժիշտներն են այդպեսին նա ես խնդրեմ չունեմ դրա կոնսում եւ որ համոզվեց դիրեկտորը այն վաղ բաններ Ուալիդ Ղլմիի ինքը միջև է այդ նույն Թոմի հետ եւ ուրիշ երաժիշտներ կան որ փորձեցին ջազային բանը բացեն բաժինը ինքը չէր համոզված չէր որովհետեւ կարքին գող չեն անում որովհետեւ սորացնելը դա դժվար բան է դաստալը ու երբ որ ինքը ասեց դե փորձի բայց առանց բանի հավատալու ինձ ասեց փորձի ու առաջին անգամ տեսավ որ ես աշակերտերով համեր դրեցի եւ բոլոր աշակերտները իրան բեմիվան նվագեցին մոտ 20 հոգի ինքը լրիվ ամեն ինչը փոխվավ դրանից հետո դեռ ձեր արաբերենը ձեզ թույլ է տալիս դասավանդել ես անգլեն եմ դաստալի այսինքն բացառություն էին արել ձեզ համար հա անգլեն դասավանդել ուսանողների գիտելիքները ներում են այսինքն կարողանում են իրենք անգլերեն անցալ ասեմ քեզ 20 տարի առաջ ավելի դժվար էր որտեղ ավելի շատ ֆրանսախոս էին բայց հիմա ավելի հեշտ է հիմա բոլորը պաշտպան անգլերեն խոսում են Դասավանդելուց բացի ունեք սեփական ջազ տրիոն, շարունակում եք ելույթներ ունենալ։ Մենակ իմ տրիոն չի ես, բոլոր ամեն տարբեր սեթինգներ կա որ տարբեր խմբեր կա մոտս, որտե մենակ տրիոն։ Կա հիմա վերջերս սկսել եմ նվագել ջազային օրգան։ Գիտես որ։ Հա։ Այդ օրգանը լրիվ ուրիշ պատմություն ունի, ընդհանրապես դաշնամուրի հետ կապ չունի։ Ինքը դաշնակար է, նույն բանն է, նույն նոտաներն է, բայց կոորդինացիայի հարց կա եւ ընդհանուր ձայնը օրգանի որ տարբերվում է դաշնամուրի ֆունկցիայից ովքեր են ձեր գործընկերները իտալացի թմգարան ավագում իտալիայից որը ապրել է 10 տարի մոտավորապես նյու յորքում եւ ավել եւ ֆանտաստիկ թմգարա բասիստը հայաստանցի տղա Խաչատուր Սավզյան որը որ նվագում աստեղի լիբանանի օրկեստրի մեջ ֆիլհարմոնիկ ու մենք արդեն քանի տարի միասին նվագում ենք եւ նվագում ենք հիմնականում իմ իրաշցությունը։ Այդ նույն ծրագիրը մի քիչ փոխված, երբ որ տղեկը չեն կարա նվագեն կամ իտալացի թմբկարը պետք է դուրս գնա Եվրոպայի ինչ-որ գործեր ունի, մի հատ ուրիշ թմբկար կա, որը ապրում է ստեղ, ֆրանսացի, Արնո Գրլի։ Իրա հետ էլ նվագում։ Լիբերանցի ուրիշ բարաբանշի կա Ֆուադաֆրա, իրա հետ էլ եմ նվագում այդ նույն սաստավի մեջ, ոչ այդ նույն տրիոնը։ Так что տրիոն տենց գայլա փոխել։ Արթուր Սատյանի ստեղծագործական նախասիրությունների սպեկտրը բավականին լայն է։ Նա նվագում է միաժամանակ դասական ջազ ու լատինական, բիբոփ ու ֆյուժն, սվինգ ու ֆանք։ Սատյանը բախտ է ունեցել նվագելու այդպիսի անվանի երաժիշտների հետ, ինչպիսիք են Լարի Քոուելը, Չարլզ Դեվիսը, Ռեյ Վեգան, Էդ Չերին, Ջոլի Ուիլսոնը։ Լիբանանում մեր հայրենակիցը արդեն երկու ձայնասկավառակ է թողարկել։ Առաջինը կոչվում է Art for Art, այսինքն Արթուրը արվեստի համար։ Այն ձայնագրվեց 2008 թվականին եւ դարձավ Լիբանանում ամենալավ վաճառված ջազ ալբոմներից մեկը։ Իր երկրորդ ալբոմը Արթուրը ձայնագրեց 2013-ին, կոչվում է Artology։ Այն միավորում է fusion ոճում գրած նրա հին ու նոր հեղինակային ստեղծագործությունները։ Այդ ալբոմի ձայնագրմանը մասնակցել է 5 երկիր ներկայացնող ինտերնացիոնալ թիմը։ Հայտնի երաժիշտներից ում հետ եք նվագել։ Լարի Քոուելը շատ հայտնի գիտարիստ է, եթե քիչ ես ցույց են տալի սովետ միության ժամանակ
երեք գիտարիստ էին, Ջոն Մակլաֆլին, Պակո դե Լյուսիա եւ երրորդը։ Այո։ Այդ դրանից մեկն է։ Լարին։ Շատ հայտի մուզիկանտ է, ինքը ֆյուժն գիտարի պիոներներից մեկն է եղել։ Շատ եմ նվագել Լարի հետ եւ շատ մոտ եմ ընկերական աստիճանի։ Ես վերջերս իրան զանգեցի, ասի որ տենց այդ բանա ֆեստիվալ կա։ Գաս կնվագես։ Ինքը ասաց, հա, ծապրստա։ Եվ եկավ, եւ այդ վաղ ես նոր եմ սկսել արգան նվագելը։ Ինքը մի քիչ խնդրասվեց, ասաց, դու գիտես ես ու՞մ եմ նվագում։ Ես իհարկե գիտեի ասի ու՞մ եմ նվագում, ասաց Ջո դե Ֆրանչեսկո, որը որ հիմա օրգանի աստվածներից մեկն է։ Ասացի, լավ, դե մենք էլ Ջո դե Ֆրանչեսկո չենք, բայց կնվագենք էլի։ Վերջը, բայց փորձի վաղ իհարկե կարծիքը փոխեց իրա մասին, որ սկսանք փորձանելը։ Գիտեք, երաժիշտները միշտ այդ ստուգելու բան ունեն։ Արդեն դուք հյուրը խաղերի եք լինում եք։ Հիմա չէ, հիմա որտեվ այդ ջազային բաժինը ոչ բացեցի եւ հիմա մի քիչ ավելի փորձում եմ դաստալու բանում, բայց վախտին 2000-ական թվականներին շատ էի գնում Գերմանիա, Ֆրանսիա, բաշի սա Եվրոպան անցանք էս ֆյուժն խմբով, որ ես ունեի։ Արթուր, ձեզնից բացի ազգությամբ հայ երաժիշտներ Լիբանանում հայտնի կան։ Իմ մոտ ընկերներից մեկը օրինակ Ռաֆի Մանդալյան, շատ տաղանդաշատ երաժիշտ է։ Ինքը օրինակ բավականին ճանաչված աստեղ ջազային ասպարեզում։ Գի Մանոկյանը կա, որ շատ հայտնի է։ Լավ ընկեր ենք մեկ միասին։ Ուրիշ Էլինա Քաչատրյան, երգչուհի, Ջո Բարոջյանը կա, որ ստուդիա ունի։ Գիտեմ, թե հանդիպել եք հետը։ Լիբանանում ժամանակակից երաժշտության ամենահեղինակավոր դեմքերից մեկն է դաշնակահար ու կոմպոզիտոր Գի Մանուկյանը։ Նա Oriental House Music կոչվող նոր երաժշտական ոճի հիմնադիրներից մեկն է համարվում։ Այժմ Գին համագործակցում է երաժշտական ինդուստրիայի գիգանտների EMI եւ Sony ձայնագրման ստուդիաների հետ։ Նրա պատվիրատուների թվում քիչ չեն Հոլիվուդի ֆիլմ արտադրողները։ Մանուկյանի ստեղծագործությունները դարձել են Միշել Ֆայֆերի ու Ռիչարդ Գիրի մասնակցությամբ հաջողված ֆիլմերի soundtrack-եր։ Բեյրութահայ երգչուհի Այլին Խաչադուրյանը հայտնի է որպես հայկական ժողովրդական երգերի յուրահատուկ ռոք եւ ջազ մշակումների հեղինակ։ Չնայած Եվրոպայում ու Ամերիկայում պահանջված լինելուն, նա վերադարձել է հայրենիք ու այժմ Լիբանանում է ստեղծագործում։ Սաքսոֆոնահար Ավո Թունջյանի համար երաժշտությունը մինչև վերջերս ընդամենը հոբբի էր։ Բանն այն է, որ նա Լիբանանում հայտնի գործարար է։ Մերձավոր Արևելքում Panasonic ընկերության ներկայացուցիչն է, բայց երաժշտական ճաշակի ու կատարողական վարպետության շնորհիվ սեփական ջազ քվինտետը ստեղծած Ավոին այժմ դասում են Լիբանանի լավագույն սաքսոֆոնահարների շարքին։ Երիտասարդ ջազ գիտարահար Ռաֆի Մանդալյանը Արթուր Սատյանի լավագույն սաներից է։ Նա շատ արագ կարողացավ արժանի տեղ գրավել Բեյրութի ջազային ամենահեղինակավոր հարթակներում։ Ռաֆին RMGK-ի կոչվող ջազ խմբի ղեկավարն է։ Այժմ պատրաստվում է իր անդրանիկ ալբոմի թողարկմանը։ Իսկ ավակ սերնդի լիբանանցի երաժիշտներից ամենահռչակավորը իհարկե Ավո Ուվեզյանն է։ 89-ամյա մայեստրոն համաշխարային երաժշտության պատմության մեջ է մտել 1965-ին գրած Strangers in the Night երգի շնորհիվ։ Արթուր, հայերը Լիբանանում ի՞նչ համբավ ունեն, ինչպիսի մարդկանց համբավ ունեն։ Հարգված են։ Խավ կա, որ ահավոր հարգում է եւ սիրում է հայերին։ Խավ կա, որ չի ընդունում։ Նախանց։ Ես իմ վրա դաժե զգում եմ, որպես երաժիշտ։ Այդ ամեն, այդ միշտ կա, այնպես իրանք շատ լավ, բայց չեն ընդունում։ Նո հայերը իրանք շատ լավ գիտեն, որ երաժշտության մեջ, ոսկեջության մեջ,
օրինակ տեղեր կա որ հայերը միշտ լավ են ու իրանք ասում են դե դուք հայերը այդ բնակավարներում տիպը հասնող չկա դες Հայաստանի հետ կապը բնականա չեք կորցնում հաճախ եք լինում Երևանում իհարկե ավելի լավ կներ ու ավելի հաճախ գնայի բայց անցյալ տարի սեպտեմբերի ֆեստիվալ Jazz Fest-ին հիշում եմ ես իհարկե նախընտրելիա որ առանձին համերգով գնայի չկան այդպիսի պլաններ դե գիտես ինչ կազմակերպչական բանի մեջ ես ընդհանրապես չեմ մտնում մեկը պետք է ինչ-որ կանչի մեկը պետք է սպոնսորություն անի սա բանը որ ես չեմ ուզում դե ամեն մեկը իր գործը պետք է անի հա ձեր տպավորությունը ջազային Երևանը այդ տարիների ընթացքում փոխվել է շատ աճել է հա հա երբ որ ես ընդեղ էի պրոբլեմը տրուբաշների եւ սաքսոֆոնիստների ջահել ով կարան դեր ամենը ուսնուց կար յուրի բաբրինսկի կար որ արջիկո էր նվագում շատ մարդ չկար հիմա ջահել տղեկ մի բենդում է ամես ֆանտաստիկ նվագում են շատ ապոխվել արթուր մենք հաղորդման մեջ ունեն մշտական վեսի մի էջ ինձ հետաքրքիր է զրուցակցիս կյանքի ամենավառ հիշողությունը ամենաերջանիկ պահը որն է ձեզ եմ այդ հարցը ուղղում նաև անձնական երբ որ աղջիկս ծնվեց իհարկե իսկ երաշտական երբ որ նվագեցի Չարլզ Դեվիսի հետ սա բան էր միած ուրիշ այն աստիճանի որ նվագում ես հետը եւ չես ուզում նվագես ուզում ես լսես ու սովորես այդ վիճակներ էլի Արթուր ես հուսամ որ ինչ որ մեկը մի օր կասի նույնը ձեր մասին լսես եւ սովորես դա եմ ձեզ մաղթում աստված շնորհակալ եմ ես ներ